Sensible patmutyunka. Patkeratsek karmir lend. Patkeratsek pati vra nerkvats karmir lend mot 20 cm. Et karmir lendha zhamanakna. U karmir lendi mech bazhanvats en orere. U et karmir lendi verchin mi poker hatvatsum 3 ropë 9 varkan 0.7 millivarkan deginov mas vortegh du petka artahaytes ko karote te inchkan es sirum inchkan es karotel et martun inchkan es navirvel ինչ սպասումներ ունեիր այդ օրերը անդադար ներսումդ կուտակում են էմոցիաներ ու անդադար սպասում ես թե երբ հագալու է դեղին մասը որ ասես քոնը ցույց տաս իրան ինչքան ա քո ներսը լցվել այդ կարմիր գծի մեջ երբ ինքը գնաց արտերկիր դա տևեց երկու շաբաթում շատ կարոտեցի շատ մտածեցի ամեն օր սպասում էի որ երբ ա գալու է դեղին մասը երբ ա գալու է հատվածը որ ես իրան պետքա ցույց տամ ինչքան եմ կարոտել ուսանց սպասում ես օրերը ապրելով լցվում աներսը լցվում գալիս է դեղին մասին հասնում որ դու պետքա գնայիր աերոպորտ պետքա ասենց ծաղիկները ձեռքի դիմավորես իրան ցույց տաս այն կարոտը որ ապրել ես այդ 20 օրում բայց քանի որ չէի կարող գնալ աերոպորտ անճարությունից մտնում եմ կողքի սենյակ նստում դաշնամուրի առաջ ու սկսում արտահայտել կարոտս Mm-hmm.